Gjurgjan Kaskat, Canka Cac Hamematutsum, merok tine. Hargili baron kakakapet, hargili avakhano antiamner. Hayastani Hanrapetutyan Kentronakan Entakan Hanznajoghovi 2023 թվականի սեպտեմբերի 28-ի համար 1 անձնագրության համաձայն Երևան քաղաքի ավականու անդամի մանդատը տրվել է ավականու Մայր Հայաստան Կուսակցությունների Դաշենքի ընտրական ցուցակի թեկնածու Նարինե Հայրապետյանին։ Երևան քաղաքի տեղական ինքնակառավարման մասին օրենքի 19-րդ հոդվածի առաջին մասի առաջին կետի համաձայն Երևան քաղաքի ավականու անդամը պարտավոր է մասնակցել ավականու նիստերին։ Հարկ է նշել, որ նստաշրջանի ընթացքում բոլոր քննարկումները անցկացվում են բաց, իսկ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի կազմակերպության վարչության գրության համաձայն Երևան քաղաքի ավականու 5-րդ գումարման առաջին նստաշրջանի ընթացքում 2023 թվականին տեղի ունեցել ավականու թվով 4 նիստեր, որոնց ընթացքում կազմակերպվել է ընդհանուր թվով 42 քննարկումներ։ Նույն գրության համաձայն Երևան քաղաքի ավականու անդամ Նարինե Հայրապետյանը մասնակցել է ընդամենը թվով 10 քվեարկությունների, այսինքն նստաշրջանի ընթացքում բացակայել է քվեարկությունների կեսից ավելին։ Իսկ բացակայությունների հարգելի համարվելու վերաբերյալ տվյալներ Երևանի քաղաքապետարանը չի ներկայացվել։ Համաձայն Տիմ օրենքի 20-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն Երևանի քաղաքի ավականու անդամի լիազորությունները կարող են վաղաժամ դադարեցվել ավականու անդամի ընդհանուր առմամբ թվի ձայների մեծամասնության ընդունված որոշմամբ, եթե նա 1 հերթական նստաշրջանի ընթացքում անհարգելի պատճառով բացակայել է և ավականու նիստերին կամ քվեարկություններին ավելի կեսից կամ հանձնաժողովի նիստերի կեսից։ Ելնելով վերոգրյալից և հիմք ընդունել օրենքի 20-րդ հոդվածի 2-րդ մասը, առաջարկում եմ վաղաժամ կետ դադարեցնել Երևան քաղաքի ավականու անդամ Նարինե Հայրապետյանի լիազորությունները։ Շնորհակալություն, պարոն Թոքյան, հարցեր զեկուցողին։ Ինչպես են հարցերը տալիս։ Գրանցմամբ։ Արտակ Զեյնալյան, խնդրեմ։ Բարև ձեզ։ Կհայտնեք, Նարինե Հայրապետյանը տեղեկացված է այսօրվա նիստի և որակարգի հարցերի վերաբերյալ տեղյակ է, որ իր հարցը քննարկվելու է վաղաժամ կետ դադարեցնելու վերաբերյալ։ Բոլորը տեղեկացված են իրենց էլեկտրոնային փոստով, իսկ Նարինե Հայրապետյանը, քանի որ Հայաստանում չի գտնվում, իմ տեղեկություններով ես չի դեմին կստուգել է իր էլեկտրոնային հասցեն թե ոչ, բայց օրինական ձևով բոլորը տեղեկացված են։ Արձագանք։ Շնորհակալ եմ։ Ելույթներ։ Ելույթներ չկան, քվեարկություն։ Դե պետք է նորից ուրեմն։ Տեխնիկական խնդիր ունենք, հարգելի գործընկերներ։ Ոչինչ, թող թեկուզ թող ավարտվի այս քվեարկությունը, եթե տեխնիկապես Thank you.
Noriți Ovurcean, că ne rec tehnica ca hântire, noriți că vi-ar cuțun. Ai mă că vi-ar cuțun. Și noi ca luțun, a hagiți nu întumbele.